Հետաքրքիր փաստեր պատմական Բաքվի մասին։ Ո՞ւմն է Բաքուն։ Դե ո՞ւմն ասես, բայց ոչ ադրբեջանցիներինը։ Եկեք դիտարկենք թվերով։ Այսպես, 750 տարի եղել է Իրանի կազմում, եւս 658 տարի Շիրվանի կազմում, 240 տարի Հայաստանի, եւս 108 տարի Ռուսաստանի եւ ընդամենը 102 տարի Ադրբեջանի կազմում։ Եկեք մի փոքր ավելի մանրամասն ուսումնասիրենք փաստերը։ Բաքուն Իրանի կազմում եղել է 2-րդից 7-րդ, ապա նաև 16-ից 19-րդ դարերում։ Շիրվանը պետությունը որոգոյություն է ունեցել 880-ից 1538 թվականներին։ Ղեկավարում էին արաբները, բայց բնակչության հիմնական կազմը պարսիկներ, լեզգիներ և հայեր էին։ Այդ ընթացքում Բաքուն Շիրվանի կազմում էր։ Իսկ ահա դրանից առաջ 640-ից 880 թվականներին Բաքուն Հայաստանի կազմում էր։ Այդ շրջանում Հայաստանը արաբական խալիֆայության վարչատարածքային առանձին միավոր էր, որը պահպանում էր իր ինքնավարությունը։ Հայաստանի մայրաքաղաքն այդ ժամանակ Դվինն էր, հետևաբար Բաքվի ղեկավարումն իրականացվում էր Դվինից։ Թույլ չտանք, որ պատմությունը կեղծեն, դիմակայենք փաստերով։